Հա, լավ դու սար այդ վիճակից։ Իմ աղջկան սազական չի այդ վիճակում գտնվել, այդ սոկը խմի հանգստաց։ Դավայ։ Ապ դու քո մասին ես մտածում, բալայաններն իրենց։ Դուք մենակ անվան կրիվ եք տալիս։ Այդ անուններն ինձ հետաքրքիր չեն։ Ինձ մենակ իմ երեխան է պետք, որին Սպարտակը գողացա։ Այդ լավ ասեցիր։ Գողացավ։ Իսկ գողերը պատժվում են, հաստատ։ Որ օրենքով։ Այն օրենքով, որի գլխին բալայան յուրինակ անկնած։ Լավ էլի այ բալա։ Օրենքը ես երկրում յուրի բալայանով չի սկսվում ու ավարտվում։ Պապ, առանց երեխոս ես չեմ կարող։ Դու հանգիստ եղի բալաս։ Ես չեմ թողնի, որ այդ բալայանները ծաղրեն մեզ։ Սկզբում Մաքսս, հիմա էլ քո տղեն։ Ես դրանց հաստատ պատժելու եմ, հաստատ։ Պապ, ինձ իմ երեխան է պետք, ոչ թե նրանց պատիժը։ Էլի սկսեցիր խղճալ դրանց։ Ատում եմ ես բալայաններին, բոլորին անխտիր։ Լավա, լավա, որ ատում ես։ Այդ ատելությունը վառ պահի քո ներսում, դա մեզ կօգնի շուտ հասնել մեր նպատակին։ Իսկ մեր նպատակն ի՞նչն է, երեխուն վերադարձնելը։ Լավա։ Առանց երեխուս անցկացրած ամեն մի վարկյանը ավելի է ուժեղացնելու ատելությունս։ Ապրես։ Լավա, այդպես էլ մինչև վերջ անկոտրում պիտի մնաս, որ մենք կարողանանք երեխուն վերադարձնել դատարանի միջոցով, ու ես պատժելու եմ դրանց, դու այդպես մնա անկոտրում։ Երեխուս վերադարձնելու համար ես ամեն ինչի պատրաստ եմ։ Դրանց գլխի մինչ էլ բերես քիչը, մենակ չխղճաս դրանց։ Պապ, եթե ինքը ինձ սիրեր, ինձ հետ նման ձևով կվարվեր։ Այ բալա, ես քեզ ավելին ասեմ, եթե ինքը սիրեր, դուք ընդհանրապես ես վիճակում չէիք հայտնվի։ Ինքը այնքան մանր ու ճախճի մտածելակերպ ունի, որ իրանից ամեն ինչ էլ սպասել կարելի է։ Սերը այ քոնն է, որ ամեն ինչ ներում ես իրան։ Ու բոլորին իր արշինով է չափում։ Մտածում է բոլորը իր նման են։ Եթե ինքը կարողացավ ինձ դավաճանել ու երեխա ունենալ, դե ի՞նչ ա եղել, ես էլ տանոյի հետ կարող եմ նրան դավաճանել։ Ոչինչ, ես դրան կչափեմ, ինձ կչափեմ, որ իրանց տան ճամփեն էլ կմոռանա։ Ես քեզ ավելին ասեմ, ինքը ոչ միայն քեզ, երեխուն էլ չի սիրում։ Սիրում է, պապա։ Ես քեզ ասում եմ, չի սիրում, ինքը օգտագործում է այդ երեխուն։